Ընկալումները շատ ավելի բարձր են Ռուսաստան առհասարակ Միացյալ Նահանգների համար թեմա չի ոչ տնտեսական առումով, ոչ այլ առումներով։ Միայն միջուկային ծրագիրը, որը առանձնապես խնդիր չէր առաջացնում։ Պայքարը Չինաստանի եւ Ռուսաստանի Միացյալ Նահանգների միջև է եւ իրենց ազգային ռազմավարությունը իրենք այդպես էլ նշում են իրենց գլոբալ մրցակիցը Չինաստանն է, որի տնտեսությունը եւ ռեսուրսները եւ հնարավորությունները աճում են։ Եվ պետք է թույլ չտան, որ այս Չինաստանը դառնա աշխարհի հեգեմոն։ Ես ասում եմ այն, ինչ որ իրանց ազգային ռազմավարությունում գրված է։ Ռուսաստանը ինչ խնդիր էր իրենց համար, իրենց խնդիրը Եվրոպան էր, եւ թույլ չտալ, որ Ռուսաստան Եվրոպա միավորվեն, երրորդ մեծ շուկան առաջանա էժան էներգակիրների եւ գերմանական եւ եվրոպական տեխնոլոգիաների վրա, դա արդեն հաղթող երրորդ կենտրոնն է ստեղծվում։ Եվ իրենք բացահայտորեն դա գրված են այս լավագույն վերլուծաբանների ռեկոմենդացիաներում։ Հիշում եք, դեռևս 7-8-9 տարի առաջ միանգամից ասեմ, կարծես թե նկատակցում եք, թե ինչ վտանգ էր ներկայացնում ռուս եվրոպական իրացելով բարեկամությունը, հա, որտեղ տեխնոլոգիաներն եւ էժան էներգակիրները ինչ որ հրաշք պետք է ստեղծեին, հա, որից պետք է վախենար Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Այդ բարեկամությունը վաղուց կա, այդ էժան էներգակիրները տանում էր Գերմանիան, Գերմանիայի տնտեսությունը զարգանում էր, հա, դրանից Ամերիկան ոչինչ չէր բուժում, Ռուսաստանը լախկատանում էր, այսինքն օլիգարխները հաստանում են, բայց երկիրը ինքնին ոչ մի բան այդպես էլ իրար չներկայացրեց։ Այդ համագործակցությունից կարող էր Ռուսաստանը ավագին բան շահել, բայց շահում էր Գերմանիա, Գերմանիայի տնտեսությունը, եւ շահում էր ռուսական օլիգարխիան, որով ծախում էին լավ գներով նավթ եւ գազ եւ կարողանում էին դրան վրա պահել իշխանությունը։ Վտանգ Ամերիկայի Միացյալ Նահանգների համար Գերմանիայից չէր կարող լինել։ Պայքարը գնում էր նրա համար, որ էներգակիրների այդ հյուսային հոսքերը չկառուցվեն, թույլ չտվեցին Բուլղարիայում, ասենք, հարավային հոսքը կառուցվի, այսինքն էժան էներգիայի վրա Եվրոպա, Ռուսաստան մեկ միասնական տնտեսական շուկա չդառնա։ Տնտեսական շուկա չդառնա, այսինքն Ամերիկան ամեն ինչ արելա, որ մեկ միասնական տնտեսական շուկա չդառնա, այսինքն Ռուսաստան ուզում է, որ տնտեսական միասնական շուկա դառնա, Ամերիկան ամեն ինչ արես, որ դա չդառնա, ու սա ասում է այս պատերազմը սկսելու կոնտեքստի մեջ։ Լսենք շարունակությունը։ Ուկրաինայով, Լեհաստանով, Մերձբալթյան երկրներով կտրեցին Եվրոպան եւ Ռուսաստանը, եւ ձեզ ուզում եմ մեջբերում բերեմ, ինձ հետաքրքիր է, ոնց կարող են Մերձբալթյան երկրներով Ուկրաինայով կտրել Ռուսաստանը Եվրոպայից։ Ինչ են շակում կտրել, այսինքն ներմուծեցին, դրեցին այդ տեղադրեցին այդ երկրները, այդ երկրներն այնտեղ չէին, ոնց պետք է Ռուսաստանին կտրեին Եվրոպայից, այսինքն իբր Ռուսաստան ուզում էր գնալ Եվրոպա, կամ ինչ են շակում կտրել, տարածքներն են փոխել, ինչն են փոխել, էլի ոնց են շուտ կտրել են Եվրոպայից։ Եթե հարաբերությունները շատ պարզ էր, իրանք վաճառում էին Գերմանիային գազ, Գերմանիան էլ իր ուրանի թափոնները բերում թաղում էր Ռուսաստանում, նույն սխեման էր, ինչ են շուտ կտրել, կամ այդ բանը Ռուսաստանը ուզում էր գնալ Եվրոպա, Ամերիկան դեռ չթողեց։ ՆԱՏՕ-ի ստեղծման ժամանակ 50-ական թվականներին առաջին քարտուղարը բրիտանացի գեներալը ասաց, ՆԱՏՕ-ն ինչի համար է ստեղծվում,
Միացյալ Նահանգները ՆԱՏՕ-ի մեջ, Ռուսաստանը ՆԱՏՕ-ից դուրս, Գերմանիան ՆԱՏՕ-ի տակ, որ Գերմանիան երրորդ անգամ նորից չհզորանա։ Այս պրոցեսն է գնում եւ Ռուսաստանին Եվրոպայից կտրելով նաեւ Չինաստանի ճանապարհները կտրել առևտրական, որոնք մի մասը անցնում է Ռուսաստան, մի մասը Մալաբարյան նեղուցով է անցնում, որը համաշխարհային տնտեսական շրջանառության մոտ 25%-ն է եւ ահա որ ծանրաբեռնված է, եւ այդ Չինաստանը այնտեղ էլ կարող են փակել հեշտությամբ, ինչպես մեր դարձ է Չինաստանին առաջի քայլը Չինաստան դեպի Չինաստան։ Ա դա քայլ է Չինաստանին ճնշելու համար, թույլ չտալ տնտեսապես զարգանալ, բ որպեսի Ռուսաստան Եվրոպա, Ռուսաստան Գերմանիա առաջերթին նոր տնտեսական մեծ շուկա, մրցակից շուկա չառաջանա։ Եվ ինչ որ ես միջև է ախպլս եմ մարսեմ, ուզում մեկ ու բար ասել սա վերաբերյալ էլի, ուրեմն դուսակալի ոչ պատերազմը հրավերել է Ամերիկան, որպեսի ճանապարհներ փակի ինչու Չինաստանի զարգացման համար, Չինաստանի զարգացման համար ճանապարհ հնարավոր չի բացել։ Է, փակել։ Չինաստանը ծովային ճանապարհ ունի, օթային ճանապարհ ունի եւ Ռուսաստանը իր սպառման սպառման ինչ կասեմ, թե 5%-ն է։ Ռուսաստանը դերել չի խաղում այնտեղ։ Հա, այս պատերազմը ամենա քիչ է հեշ Չինաստանն է պետք։ Իսկ վերաբերվում է Ամերիկան ու Չինաստանի ճնշել։ Ամերիկան Չինաստանի ճնշելու այնքան լծակներ ունի, որ ճանապարհ փակելը չէ։ Հա, ընդամենը վերցնում է իր կամպանիաները, ինչի հաշվում որ Չինաստան դառնա Չինաստան, ու հանում է։ Ու հանում տանում է Հնդկաստան, որն էլ ինքը անում է։ Կամ դա պատերազմ այստեղ կարի չկա ստեղծելու։ Ամեն դեպքում ես ասել եմ, չէ՞, մանիպուլյացիա եւ ստի ամենագերազդական աստիճանը որն է, որ սկզբից ասում է ինչ-որ մի պորցիա ճիշտ, հա, որ այո, ամերիկյան ռազմավարությունով հրճակված է, որ Չինաստանը առաջի սպառնալիքն է Ամերիկայի համար, հա, դա ասվում է, ընթացքում սկսվում է կիսաճշմարտությունը խառնվել հիմնական թեզի հետ, մարդը լսելով միանգամից վստահությունը տալիս, հա, ոնց որ դիտները, ու սկսում է լսել այս ապա տեղեկացվող այս խառը ոչ ճշմարտություն, այլ սա մաքու մանիպուլյացիա է, բայց սա ամենաանմեղ մանիպուլյացիան է։ Հիմա կլսենք շարունակությունը։ Ասում են, դա իմ հայտնագործությունները չեն, բավականին լրջագույն ուղեղային կենտրոններում այդ ռեկոմենդացիաները արված են։ Եվ հիշում եք, եթե կարդացել եք Rand Corporation-ի 19 թվականի վերլուծությունում, որտեղ ռեկոմենդացիաներ են տալիս, դա Պենտագոնի եւ հատուկ ծառայությունների պատվերով էր արված։ Դեր գրված էր այս ուկրաինական պատերազմը պետք է հրահրել, ուղղակիորեն գրված էր Կովկասի հակասությունները օգտագործել, այսինքն Ղարաբաղի պատերազմը սկսել, եւ այս ամբողջ սցենարները նկարագրված էր Rand Corporation-ի 2019 թվականի բավականին ծամալուն վերլուծությունը, կարող եք միանգամից լսողի մոտ, ասենք, այսինչ անուններ է տալի, ինքը կարդացել է 19 թվին Rand Corporation-ը, որ գրված է եղել, որ պետք է սկսել պատերազմ Ղարաբաղում եւ Ուկրաինայում։ Հա, այսինքն, այս ուղղ բանը հոսակցությունը տալի, որ Արցախում եւ Ուկրաինայում պատերազմ սկսել է Ամերիկա, Ռուսաստանը սա կապ չունի։ Այս ավելի բաց կասի այդ մասին։ Սա կոչվում է մանիպուլյացիա։ Կարդալ։ Այս ամբողջ սցենարը հիմա կատարվում է։ Բայց տեսեք, ձեզ պետք է պատերազմը սկսել արևմուտքը, որ թույլ չտար այդ ամենին։ Բայց ինչի՞ պետք է արևմուտքը սկսել։ Ինչի՞ թույլ չտար։ Ես օրինակ վերցրեմ Ռուսաստանի եւ արևմուտքի ձեր ասած տնտեսական մեծ կենտրոն ստեղծել է, բայց պատերազմը սկսեց Ռուսաստանը։ Ոչ։ Ոչ։ Ռուսաստանի Տիբեթին պատերազմը սկսել, ես ամենևին Ռուսաստան։ Հասկացա՞ք ես կանոնի ինչի՞ եմ ասում։ Մենք հետաքրքիր բան ասեց։ Ռուսաստանից սկսեցին պատերազմը սկսել եւ ամեն ինչին ես Ռուսաստանի փաստաբանը չեմ։ Միանգամից անցավ առաջ։ Հասկացա, որ ասած nonsense-ս է, որ Ռուսաստանից սկսեցի ստիպեցին պատերազմը սկսել ու միանգամից թեման փոխեց առաջ։ Միջալոց ով նկատեց Ռուբեն Բաբայանի այս դեմքը, թե ինչ ես խոսում, էլի։ Ռուս մարդը հետո իրանել են սկսել։ Ռուսաստանի պաշտպանելու համար չեմ սա ասում, ուղղակի ես հիշացնում եմ մի քանի փաստեր։ Դուք ուշադրություն դարձրեցիք 2021 թվականի փետրվարին, պատերազմից 2 ամիս առաջ։
Britanian եւ Ուկրաինան մի հրճակագիր միասին ստորագրեցին եւ ըստ հրճակագրի իրենք երկու ռազմական ծովա նավահանգիստներ են կառուցելու Բերդյանսկում եւ Օչակովում, այսինքն Ազովի ծովում, Ռաստովի դիմաց Մոսկվայից ոչ շատ հեռու եւ Բերդյանսկում, որտեղ լինել են որոշակի տեսակի զինետահրթիռային զենքեր պետքա տեղադրվել։ Բացեք ինտերնետով, գտեք ռուսակ Փետրվարը 2021-ի փետրվարը 2 ամիս առաջ չէր պատերազմից, մի տարի առաջ էր։ 2021 թվականի փետրվարին ռուս, անգլիական եւ ուկրաինական ընդհանրապես ռազմաբազա կառուցելու ոչ մի բան ծրագիր չի եղել։ Պատերազմը հայտարարելուց 2-3 ամիս առաջ Անգլիան նախաձեռնեց ֆորմատ, որտեղ հայտարարեց, եթե հանկարծ պատերազմ սկսի Ռուսաստանը, իր Ուկրաինա, կարծեմ Լեհաստան եւ Անգլիա դաշինք են կազմելու, մտածելով այն ժամանակ դա պարզ չէր, ամբողջովին մտքը կմասնակցի կողնի Ուկրաինային թե ոչ։ Ես ուզում եմ ասի, որ պայմանագիր էին ընկել, ինչ որ ռազմաբազային ուզում Սարկենյանը, դրա համար պատերազմ սկսել, ստիպած կան ուկրաինական, մեծ բրիտանական եւ եւ հիշում եք պատերազմից մի ամիս առաջ Ղրիմի ափին մտեցավ բրիտանական նավը եւ ռուսները կրակեցին, ու նավի վրա զգուշացնում են այդ կրակոցները, հիշում եք թե չէ մեծ սկանդալ եղած, այսինքն արևմուտքը ստիպեց, որ Ռուսաստանը Ղրիմը վերցնի, որ բնական այո Դնեպրը, այո ես Ղրիմը վերցնելու համար ձեզ էլի պաշտոնական տեղալներ բերեմ, ուրեմն Ղրիմը վերցնելու 14 թվական, իսկ գիտեք ո՞րն է, այն որ մարտհասման են բռնաբալողը, հա, դատանում սկսում է արդարանալ, այո հենց զորն էր մեղավոր, որ ես ինեն բռնաբալեցի կամ սպանեցի, մասնատեցի, հետո թաղեցի, այո այս դեմքով, հիշում եք ինչու բաներ այս ամեջտեղը մեջ բերելու նեն, այն ժամանակ նախագահի պաշտոնակարը Տուրչինովն էր Ուկրաինայում, միջև նոր ընտրություններ էլ ունեն, եւ Տուրչինովը որոշ ժամանակ հետո Ղրիմը վերցնելուց հետո ինքը հարցազրույց տվեց, կարող եք էլ ինտերնետում գտնել, որտեղ ասեց, մենք դեղ ունեինք 6000 զորքեր ուկրաինական Ղրիմում եւ պատրաստվում ենք դիմադրություն ցույց տալ, այսինքն լիներ դիմադրություն, ոչ մի հանրակրթ չեր լինելու, եւ նե Ռուսաստանը գրավեց Ղրիմը, չէ, հանրակրթով դուրս չեղավ։ Մեզ Բայդենը, որ այն ժամանակ փոխնախագահն էր եւ կուրացիա էր անում արևելյան Եվրոպա, Ուկրաինա, սովետական ուղղությունը, եւ Բայդենը մեզ ասեց, որ զորքերը առանց կրակոցի դուրս հանեք Ղրիմում եւ Ղրիմի բանը, Ղրիմը հանկարծ դիմադրություն չլինի, եւ մենք փաստորեն Բայդենը ասել է հանկարծ Ղրիմը դիմադրություն չտա, դրա համար Ռուսաստանը ստիպած գրավել է Ղրիմը, Ռուբեն Բաբայանի դեմքին նայ, սալմածած տեսնում ես ի՞նչ ասում։ Պատկերացեք, չէ՞ ինչ արել, ուրեմն Բայդենը, այնտեղ ասել է հանգով չդիմադրեք ռուսների թողե գան գրավեն ինչ ուզում են, այլ դրա համար է Ռուսաստանը ստիպված գրավեց Ղրիմը։ Ո՞նց էր։ Զորքերը հանեցին, դա ասում է Ուկրաինայի նախագահի պաշտոնակատարը, բաց աղբյուրներում ինտերնետում կարող եք գտնել, եւ բավականին հետաքրքիր նյութ էր կար, թե Ղրիմը ինչի համար էր պետք, այսինքն Ռուսաստանը գալիս է Ղրիմը վերցնում է, արդյունքում դառնում է զավթիչ եւ սանկցիաները դրվում են, որպեսզի տնտեսությունը չզարգանա եւ Եվրոպայի հետ տնտեսական կապերը արկախվեն։ Հասկացեք, ուզում ասի Պուտինը անմեղսունակ, այդ կդիցինա, հա, որը Ղրիմը դարած էր, ինքը կներեք, էշ գնաց գրավեց, ամերիկան ձեն չհանեց, որ հետո սանկցիաներ դնի վրա, որ Ռուսաստանը չզարգանա անկած, ու ինքը հիմա ցենց լուրջ դեմքով Պուտինի ասում է անմեղսունակ կդիցին, որ դու այնքան ուղեղ չունես, որ Ղրիմը ասես բերեցին տվեցին քեզ, դու չես ուզում, դու ստիպված ես մտնելու, հա, որտեղ քո վրա սանկցիա դնեն, լավ է։ Եվ ես նորից եմ ասում, բավականին լուրջ ուղեղային կենտրոնների նյութեր կան Միացյալ Նահանգների, այս թեման կշարունակենք, պարոն Բաբայան, դուք ո՞նց կբնութագրեք այս պատերազմը։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր մտքեր լսեցի, ուզում եմ մի քիչ հետ գալ հա ձեր առաջին հարցից, գաղափարական կենտրոններ, իրականում
նրանք երբեք չկային։ Սովետական միությունը, երբ պայմանագիր էր կապում 39 Պետրոսի հարցը սենց է մոտարապես, որ այդ գաղափարական եւ արժեքային համակարգային երկու տարբեր բևեռների բախումը սա։ Պետքեսեցիք, ասում դե գաղափարական եւ արժեքային համակարգի բան կա։ Ինչո՞ւ մի բան կա Ռուսաստանում, որը բախվում է Ամերիկայի հիմա Պարոն Բաբայանը դառնում պատասխանի հետագնում դերերը։ 9 թվականին Գերմանիայի հետ նրանց գաղափարական տարբերությունները շատ քիչ էին։ Նրանք գտնվում էին նույն արժեքային համակարգում։ Եվ հաղթեց այն կոալիցիան, որին միացան, հա, միացան նահանգները, Մեծ Բրիտանիան եւ հետո ուրիշ երկրները, որոնք իրականում սովետական միության հետ ունեին շատ կտրուկ գաղափարական տարբերություններ։ Պարոն Աբրամյանի ասացին եմ ուզում անդրադառնալ, ես կարծում եմ ամենամեծ սխալը տեղի ունեցել այն ժամանակ, երբ Ռուսաստանը չի հասկացել ժամանակի զարգերակը, նա փորձել է էլի ազդեցության ոլորտների բաժաներ, ինչպես դարվեց 39 թվականին, ինչպես արվեց Պոտսդամում, բայց սա 21-րդ դարն է, և ազդեցության ոլորտներ իհարկե կան, բայց նրանք ստեղծում են հիմա մի քիչ ուրիշ ձևով, հրապուրիչ մոդել առաջարկելով, որտեղ կներեք, սիրելի կոլեգաներ, բայց ձեր բոլոր մոտեցումների մեջ բացակայում էր մարդ։ Իր ցանկություններով, իր զարգացումներով, իր բարեկեցիկ կյանք ապրելու դգտումով, և երբ մենք խոսում ենք այդ երկու հա բևեռների մասին, լինի դա Չինաստան կամ Միացյալ Նահանգներ կամ Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, շատ պարզ ճշմարտություն կա, դեպի որ երկիր են գնում արտագաղթ, ուր են գնում մարդիկ, գալիս են Ռուսաստան, գալիս են Չինաստան, թե հակառակը։ Դու եկել ես խառը Հայաստանից գնում Ռուսաստան։ Ռուսաստանից գնում են արդեն։ Հայաստանից գնում են Ռուսաստան, որտեղ Հայաստանից Ռուսաստան գնալը շատ հեշտ է։ Տարեկան մոտ 100,000 գերմանացի Գերմանիայից փախնում է Կանադա եւ Ավստրալիա միջև COVID-ը։ Բայց ո՞վ է Ռուսաստան ու Բելարուս։ Իսկ Ռուսաստանից Պոդքասթ ունեք։ Ուրեմն չէ, Գերմանիայի մեր ավատ, դրից փախնում են։ Տարեկան 100,000 գերմանացի է փախնում Ամերիկա եւ Կանադա։ Հա, աշխատանքային տեղափոխում են, միգրացիա կա, այո, մասնագետները գնում են Ամերիկա եւ Կանադա են գնում, որտեղ ավելի աշխատավարձներ են։ Բացը հարկերը քիչ, հա, բայց Ռուսաստան չեն գնում։ Հա, այնպես որ ստացվեց։ Որքան է արևմուտք ելքը, հիմա չէ իհարկե նախկինում։ Ես կարծում եմ, որ իրականում այդ մոդելը, որը ընդունված էր 20-րդ դարում, 19-րդ դարում, եկեք բաժանենք ու հաշտվենք, նա ասենք թե բաժանեցին, Բայդենը ու Պուտինը բաժանեցին, թե հետո բամարդիկ, որոնք ապրում են, նրանք արդյոք համաձայն կննեն այդ բաժանմանը։ Իսկ իրենց ով է հարցնում։ Ես եմ ուզում ասել, այ խնդիրը հենց սա է, որ իրենց հարցնել է պետք, եւ հիմա 21-րդ դարում հնարավոր չի չհարցնել, ինչքան էլ մենք չասենք, որ այնտեղ գործում են ուրեմն ստվերային բաներ, որ Ուկրաինային բերեցին այդ կողմ հատուկ, Վրաստանին, Մեծ Բալկյան Հանրապետություններին, նրանք ժողովրդավարական երկրներ են եւ այնտեղ հանրությունը հարցերը լուծում։ Զգուբեք Ռուբեն Բաբայանի մոտեցումը մարդու վերաբերյալ ու Ստեփան Դոների, իսկ իրենց ով է հարցնում, ծավոկն է, ծավոկը։ Ռուբեն Բաբայանի հետ ինչքան ուզում է էսթետիկական տարաձայնություններ ունենան, մեր միակ տարաձայնությունը ապստամբելու իրավունքի եւ պարտադիր լինելու մեջ է, նա ասում է, ես հետ համաձայն եմ։ Ստեփան Ավելյանը իսկ իրաց ով է հարցնում, մեկ ինքը ասում է, որ մարդն է կարևոր, ոչ թե դուք չեք հարցնում, այդ երկրները ժողովրդավարական երկրներ են, կնտրություններ են անում, ոչ թե ով է հարցնում, բայց սովետում ապրած մարդը, սովետով ապրող մարդը ինչ պետք է իմանա դրա այդ, ինչալոս նույնը նաև Պետրոսն էր ազգական քեսին ձևի։ Տարբերություն այն երկրների, որոնք ուզում են այդ ձևով բաժանել աշխարհը, հասկանալով, որ դեպքած հանրության վրա նահանգավոր հարց լուծի, մենք վերևում կորոշենք ու այդպես էլ կլինի, չի լինի երբեք այդպես, չի լինի, եւ դա ցույց է տալիս այսօրվա Հայաստանը արդեն։
vor de ce caroh cărcămvel nu-i devov, vor nu-i nici ambătangutian metagun ierașficnere, dar vor avea hart celuțum. Călini ambătangutian metagun ierașfic haiastani hamar asente ai daștum, ai steriți călini miev nu-i ne metagun artagaht vor te martic ulumen martavari april. Ai luci voci martavari zohvel. Să ce care vor, harțe. Cartume vor, ai nici vor, am vambume Միացյալ Արևմուտք, Միացյալ Նահանգներ, նրանք դա լավ հասկանում են։ Երբ մենք նայում ենք մոդելների, մենք տեսնում ենք կա հրապուրիչ մոդել և կա անհրապուրիչ մոդել, նույն Կորեան, կա հրապուրիչ մոդել, Հարավային Կորեա և ոչ հրապուրիչ մոդել, Հյուսիսային Կորեա, մեկը ստեղծել է, այսպես ասած, այդ բաժանման գոտում, հա, Միացյալ Նահանգներ, արևմուտք, մյուսը ստեղծել է Սովետական Միություն և ուրեմն Չինաստան։ Հիմա որն է հրապուրիչը։ Հարավային Կորեայից փախնում են Հյուսիսային Կորեա, ոչ, Հյուսիսային Կորեայից օգտագործում են ամեն մի հնարավորություն, որ փախչեն գան Հարավային Կորեա։ Իմ համար սա, ես չեմ խորանում, ես հարգում եմ ձեր բոլորի գիտելիքները և ինֆորմացիան, բայց իմ համար մարդն է ամենակարևորը, անձը, որտեղ հակառակ դեպքում, եթե ես արհամարում եմ մարդը, անհատականությունը, անձը որպես որոշիչ գործոն, ես սխալ մասնագիտությամբ եմ զբաղվում։ Մտքներ էլի հարց կարելի է ես տամ, իսկ Սիրիայի այդ տասնը քանի միլիոն փախստականները, մի քանի 100,000 զոհերը մարդ չեն։ Ես ինձ եմ ուզում ես հարցին ինձ մի հատ տալ, ես իրեն պատասխանել, Ստեփան Դալենը, ամբողջ Ալեպով է ռմբակոծը։ 100,000 որ հայերը, որ փախան Ալեպից, ով է ռմբակոծում։ Ռուսական զորքերը չէ՞ հրա, չէ՞ ռմբակոծողը։ Հա, Թուրքիան չէ՞ մի կողմից մտել։ Ամերիկա խալատ արեց, որ գնա Ասադին, հա, Ասադին հանելու սխալ արեց։ Հասկացավ սխալը, դուրս եկավ։ Ալեպո ով է ռմբակոծում, առ այսօր ով անդե, ում զորքերն են։ Դաժե Հայաստանն է զորքով արկել։ Ինչ ուզում ես ասես, եթե պատերազմ աԵղել Ասադի դեմ, հա, այդ բռնապետի դեմ, նշանակում է վերջ, ամեն ինչ կարելի աշխարհում, այդ ես ուզում ասես։ Ես քեզ նորից ասեմ, ամբողջ Ալեպը ռուսական ավիացիան է ռմբակոծը։ Այդ նույն գեներալը, որ այսօր բանն է Ուկրաինան ռմբակոծում։ Ու հայերը փախստական, որ փախնում են Հայաստան, այդ ռուսական սահմանապահները չեն թողում։ Սեր ժամանակ էր դա, հա, այդ մարդիկ եկան սահմանը չկարացան նույնիսկ անցնել, այդ էլ քեզ հիշացնեմ։ Իհարկե մարդեն, իսկ ով է իրանց հետ օրը կցել, և չէ, եկեք այսպես խոսենք, հա, մարդացիրական արևմուտքը, ով է իրաքը ռմբակոծում միլիոնավոր մարդիկ զոհվում, կներեք, իրաքը, Իրաքով է ռմբակոծում, Իրաքը միջև ռմբակոծեին, Իրաքը ռմբակոծում էր Քուվեյթը և մտել էր Քուվեյթ, իսկ Քուվեյթը Ամերիկայի ռազմական դաշնակիցն էր։ Հա, Իրաքը մի օրվա մեջ չռմբակոծեցին, միջև Իրաքը ռմբակոծեին, Իրաքը ինքն էր ռմբակոծում, Քուվեյթը ինքը կապել էր Ամերիկայի դաշնակիցին, այդ ենց անում դաշնակիցը, հա, գնում բոսը անում ատեղում գրքից, հա, ասում եք սկզբից ասեք էլ։ Պատասխանում եք, ի՞նչ համակարգ է Սիրիայում և ինչից սկսվեց այդ պախումները։ Բայց այդ մարդիկ ինչ մեղավոր են։ Այդ մարդիկ բացարձակապես մեղավոր չեն, մեղավորը նրանք են, որոնք փորձում են նստել այդ գահին միջև կյանքի վերջ և որոշակի ժամանակից հետո արդեն մեկ էլ են երկրները, որ ամեն ինչ անում են, որ այդ մարդիկ գահի վրա մնան հավերժ, այդ նյու Ռուսաստանը ու Էրդողանը։ Ռեալ կյանքը չեն ընկալում և ռեալ կյանքը ընկալումը հետևյալ ձևով, ինչքանով է սա համապատասխանում իմ պատկերացումներին։ Ադրբեջանը քիչ են ռմբակոծում, հայրներ, հետո որդիներ, հետո բաններ, նույն համակարգում են։ Ես կարծում եմ իրականում ռմբակոծելու հարցը չի, իհարկե, միայն, բայց դրա ժամանակը կհասնի, երբ միգուցե ավարտվի այս պատերազմը, և քանի որ այս պատերազմը բոլոր դեպքերում բաժանեց աշխարը երկու մասի շատ կոնկրետ, ինչը մենք տեսնում ենք, ասենք թե ՄԱԿ-ի քվեարկությունով, ուշ թե շուտ դրա հարցն էլ կհասնի, և կարծում եմ, որ Ադրբեջանի այս դիրքորոշումը, որը նա ունի այսօր, հա,
այդ ռազմատենչ, այդ պատերազմ շարունակել, գալիս է հենց այդ վախից, այդ վախից, որտեղ իրականում իհարկե հասկանում են, թե վերջը վատ է լինելու։ Միանշանակ, պարոն Աբրահամյան, տեսեք, ես գիտեք ինչ եմ նկատել, որ շատ բան չի հասկանում, գիտե՞ք, որ մի տարվա առաջ աշխարհը եւ այսօրվա, նրանք դեռ ուրիշ տարբեր աշխարհներ են։ Այս մի տարվա մեջ աշխարհը փոխվել, ժողովուրդ փոխվել է աշխարհը, լրիվ ուրիշ օրենքներ են աշխատում, լրիվ ուրիշ տրամաբանություն է աշխատում։ Մարդկա նույնիսկ չի հասկացել, որ COVID-ը եղել, COVID-ային իրականություն կա, COVID-ից հետո էլ աշխարհը փոխվել, շատ հսկա, իսկ այս պատերազմը շատ ավելի մեծ փոփոխություններ բերեց, քան COVID-ը։ Մարդկա չի հասկացել, որ COVID-ն է փոփոխություն մցրել աշխարհի կառուցվածքի մեջ, աշխատանքի բաժանման մեջ, տեխնոլոգիաների մեջ։ Չեն ասնում մարդիկ, ուղղակի նա ստվում է 1962 թիվ։ Պարոն Դանիելյանը հետաքրքիր միտք ասեց, մինչև հիմա էլ վիճում են, թե ով է մեղավոր, հա, այ հիմա ասում է, որ ինչ կա տեղ վիճելու, Ռուսաստանը հարձակվեց Ուկրաինայի վրա, նա պատերազմ հրահրող եւ զավթիչ երկիր է, մյուս մասն ասում է, բայց ինչ աներ, զորքերը բերել էին, թշնամությունը, ատելությունը քարոզում էին, լեզուն արգելում էին, Դոնբասը միտումնավոր հանձնեցին Կրիմը, Ну, հա, այդ պարոն Դանելյանի բանն է։ Թե Տուրքիրովին, ռուս, այդ Ուկրաինայի նախագահի, մի խոսքով, Ռուսաստանը այդ ճար չուներ, օրինակ, եթե Ամերիկայի մոտ գա նրա սահմաններին մի երկիր, որը հակաամերիկյան հրետորաբանություն որդեգրեր, զինվեր, թշնամի պետության զորքերն է բերեր, Միացյալ Նահանգները ի՞նչ կաներ։ Կուբան իրանց քթի տակ է։ Մի քիչ այն ժամանակները ուրիշ էին։ Ինչի՞ հիմա ի՞նչն է փոխվել։ Կամ այդ ում ինչ գործն է սուվերեն երկիրը իր տարածքում ինչ է անում։ Դուք մոռացել եք։ Դուք մոռացել եք ինչ է նշանակում սուվերեն երկիր։ Այսինքն դուք դեֆոլտ ընդունում եք, որ ասենք Ռուսաստանը կարա որոշի, ասենք Ուկրաինայում, Ղազախստանում կամ Բելարուսում, չգիտեմ, ինչ որտեղ Հայաստանում, ով ինչ անի, ով ինչ խոսա, ով ինչ ուզենա։ Այսինքն ասած գլուխը այնքան է մտել, որ Ռուսաստանն այդ իրավունքը ունի, որ նորմալ են հավատում, որ Ռուսաստանը պետք է որոշի, որ երկրում ինչ կատարվի։ Հիմա 21-րդ դարն է։ Այ ով աստեղ մեղավոր, ով է պատերազմի, ասած ռուսները ասում են մենք պաշտպանում ենք մեզ, մենք չենք հարձակվել։ Դե ընտանեկան բռնության մասին պատմությունները ինչի մասին են խոսում, երբ որ ամուսինը հարձակվում է կնոջ վրա եւ ինչ որ կացայով խփում է նրա գլխին, ինչ ասում։ Այսինքն հասցրեց, այլ ուրիշ տարբերակ չունեի, ստիպել են որ դա անեն։ Այսինքն ցանկացած հանցագործություն, երբ որ կատարվում է, իսկ այլ երկրի վրա հարձակվել է հանցագործությունը, միշտ արդարացվում նրան, որ ինձ հասցրել են, այլ ոչ մի վարիант չունեի։ Չէ, պարոն Աբրահամյան, մենք այդ ժամանակ այդ ընտանիքում իրոք չեն տեսել ինչ է, բայց այդտեղ տեսել են, չէ՞, որ ասեմ, որ Ուկրաինան հրթիրակոծում է Դոնբասը եւ Դոնեցկը, որ լուրի կինոյի տղա է։ Լսի, Դոնեցկը ում տարածքն է։ Ուկրաինայի, չէ՞։ Ուկրաինան ո՞նց իր տարածքը ռմբակոծի։ Հիմա պետք է ասեմ, որ ռուսներն են այնտեղ, ռուսներն ի՞նչ գործ ունեն այնտեղ Պետրոսբա։ Ուկրաինան զինվում է, որ այսինքն Ուկրաինան պետք է չզինվի, ռուսը դա չի ուզում, դեմքի արտահայտությունը։ ՆԱՏՕ-ի անդամ ցանկանում դառնալիս ՆԱՏՕ-ն Ռուսաստանի ուղղակի ճշնամի կառույց է։ Եվ այս Ռուսաստանի խնդիրն արդեն։ Հա, այնքան չէ ուզում, որ ՆԱՏՕ-ն գա Ուկրաինա, ՆԱՏՕ-ն եկա վասավ Լենինգրադ։ Կարած բան ասես Շվեդիայի։ Ռուսաստանը պետք է որոշի Ուկրաինան ինչ ուզենա, ինչ ցանկանա։ Դասմոտ ասում, այնքան մտած այդ ստրկությունը, հա, որ դեֆոլտ ընդունում է, որ դա նորմալ է։ Որանում են, որ իրենք խոսում են տարբեր երկրների մասին, այդ երկրները լրիվ իրավունք ունեն որոշել իրենք ինչ են ուզում։ Բերում է սահմաններին, որ հակառուսական հրետորաբանությունը, այդ մարդկանց մշակույթի մեջ է մտնում հակառուսականությունը, այսպիսի բաներ, դրանք վտանգ չեն Ռուսաստանին։ Քանի ռուս է կռվում հիմա, կամ ռուսալեզու ուկրաինացին է կռվում հիմա ուկրաինական բանակում Ռուսաստանի դեմ, եթե դուք Կիևի կենտրոնում քայլեք, դուք կլսեք ռուսերեն, չէ՞, ռուսերեն խոսակցություն կլսեք, կլսեք, այսինքն այնտեղ չկար այդ բանը, դա
իհարկե ռուսական պրոպագանդայի բանը, որ նրանք եկել են ազատելու Ուկրաինան նեոնացիստներից, նեոնացիստ գլխավոր նեոնացիստը հրեա Զելենսկին է։ Ես կարծում եմ դա պարզապես ռուսական պրոպագանդա է։ Դա համաձայնության մեջ է գրված չէ գնալ դեպի ՆԱՏՕ Ուկրաինայի։ Գնալ գրած էր, բայց ՆԱՏՕ-ն քո ինչ գործ իրան համաձայնության մեջ ուրա ինչա գրած Պետրոս։ Դա ուրիշ երկիր է, այդ տղա, դա ուրիշ սուվերեն երկիր է, ինքն իրա համաձայնության մեջ։ Ինչ ուզենա կգրի, քո ինչ կդա ում գործնա։ Դուք չեք հասկանում ինչ նշանակում սուվերեն երկիր։ Դուք ենք սուվերեն երկիր չեք ունեցել։ Դուք ենք սեփական ուղեղում մտածելակերպ չեք ունեցել, որ նորմալ եք համարում, որ ռուսը պետք է որոշի ուկրաինական սահմանային մեջ ինչա գրվում։ Դուք լավ եք, ես համարում եմ սա եթերներին անդադարում։ Օկեյսի հանային հերոստատուսությունը, այս խոսակցությունը, այս ռոպագանդան գնումա ամբողջ Հայաստանով։ Չի կարելի սրան նշանակություն չտա։ Նրանց չեն ընդունում։ ՆԱՏՕ-ն մինչև պատերազմը նրանց չեր ընդունում։ Հիմա իհարկե, հիմա ամեն ինչ ես չեմ արդարացնում արևմուտքը, բնականաբար նրանք էլ ունեն իրենց շահերը, եւ բայց ես ուզում եմ ասեմ, որ իմպերիան, հա, ռուսական իմպերիան, այնպեսի մի բան է, որը սահման չի ճանաչում։ Իմ արդեն Տիգին Աբրահամյանը ասաց, որ Պուտինը իր ելույթներում ասաց, որ փաստացի ասաց, Ուկրաինա պետություն ինքը չի ճանաչում, որ ազգի ինքնորոշումը հեչ բան է, որ Ուկրաինա պետություն գոյություն չունի։ Ոչ միայն Ուկրաինաները, ես հանրապես ասում եմ, հետ սովետի ժամանակ այդ պետությունները, որ ստեղծվել էին եւ ունեին ինքնուրույն ազգային ինքնություն եւ այլ, դրանք Լենինի սխալն էին եւ դրանք չպետք լինեին, այսինքն սա նաեւ մեզ էր կուժդուկ ասեմ, թե գուլադուլսի դա նաեւ մեզ էր ուղված։ Եթե կարելի է, ես բարոյական, այնպես Պետրոսի համար դա նորմալ է, դի անհանգստացեք։ Դե մենք նորմալ ենք։ Զուտ տվյալներ։ If you are a trader or an aspiring trader, վերաբերյալ։ Գրեմում դրոցների 90% ռուսականներ, թատրոնների 80% ռուսականներ։ Այնպես որ բերելու համատել, որ այնտեղ ռուսները վատ վիճակում էին գտնվում, իրենց նեղում էին լեզվի տեսակետից, մշակույթի տեսակետից, եւ այլ, դա վերջիվերջո ոչ Նախիջևանը, ոչ էլ Արարատը, որ արգելել ռուսերենի դասը, բերում էին, չէ՞ դա։ Չէ, չկա այդ տեսակ բան, արգելել ռուսերենի դասը չկա։ Չկա, այդպես չէր, եւ իսկապես դա ռուսական ռոպագանդա է, եւ շատ բաներ, որոնք պարոն Դանիելյանը ասաց, չգիտի Պետրոսը դրա մասին, չգիտի, այնտեղ երևի մի բան հանջատվեց, ասում ու քրթական ռեֆորմներ էին բերում, որ աշխելեին ռուսերեն լեզուն Ուկրաինայում։ Պետրոս այդ կոկնիկնա, այտենս օդեկներ բերում Հայաստանում, որ աշխելի ռազմահայրենասիրական դասերը, պալապունքները, պատմության դասերը, այդ կոկիննա, որի համար դժե ֆաշիստա, այդ կոկիննա բերում հակական դպրոցում տեսարաներ։ Ուկրաինայի դպրոցում տես բաներ չկա։ Ես ինքս եմ Ղրիմի ֆիլհարմոնիկի հետ համերգներ ունեցել։ Հենց Ղրիմի ա եւ Յալտայում եւ Սիմֆերոպոլում բոլորը խոսում են ռուսերեն, իսկ մենք իսկ Ռուսաստանում ենք։ Ուկրաինայի բան չկա դեռ, իսկ ես զգում, որ հա, մեկ-մեկ Ուկրաինան էլ բան լսում էի խոսք, հա, հերոստատուսի ալիքները բանալով մեկը զգում էի, ասենք ասենք Ուկրաինայի խոսում, այդ ժամանակ նորիշում եմ, որ սա այո Ուկրաինայինն է, դա 2006 թիվներ, ոչ մի նման բան չէ, չկար ու չէ, դեռ կարող լիներ։ Դրանք մեծ հաշվով ռուսական եւ 2014-ից հետո աներևակայելի քանակությամբ ռուսական ռոպագանդայի նյութեր եւ նաեւ թվացial բավական այդպես լուրջ think tank-երի վերլուծություններ են ներդրվել, որոնց հետևից իհարկե Ուկրաինան բավական այդպես լուրջ կեղծ լուրերի ֆաբրիկաներ էր այսպես ասած ստեղծել, որ փորձեին հնարավորինս չեզոքացնել ռուսական ռոպագանդայի այդ երևույթները, բայց նաեւ պիտի ընդունենք, որ Ռուսաստանը այդ առումով բավական լուրջ առաջընթաց ուներ եւ ունի շարունակ բար այդ փապուկ ուժի կիրառումը պետոսի սապոցած դեմքը ոնց որ եկեք կյանքում ռուսական հերոստատություն չի եղա, չի նայե, ասենք չգիտի Սալավյովն ինչ անում 2014-ից թվից այս կողմ ռուսական մեդիան քարոշական Ռուսաստանի մասին ոչ մի բան չի քննարկել, բոլոր եթերները եղել են Ուկրաինայի նավիգացիա, դա նույնիսկ եւ պատերազմը չկար, ես մեկ-մեկ պտտասում եմ, լավ, ցանկ չհոգնեցին Ուկրաինայից խոսալուց, այդքան ապելություն, որ դուք սերմանում եք, այդ ի՞նչ էիք անելու։ Ոլորվա համար ինչների դեր պետք է դի։ Ու մի առասուր են անում։ Գժանոցի ես ընդյալոց ասեմ, Սալովի 60 վայրկյանը
այդ հաղորդումը ես որական գոնե 10-20 րոպե լսում եմ, որ իմանամ ընդ ամեն ինչ նորմալ է, այսինքն ամեն ինչ նորմալ է, էլի նույն հիստերիանը, նույն աբսուրդի թատրոնը, որը ինձ վստահություն է տալի, որ երկիրը վերանալու է ուղղակի, այսինքն լոգիկայի, ռացիոնալիզմի լրիվ բացակայություն, որը ինձ ուրախացնում է, ես ուրախացնում եմ, որ իրանք իրանք սպանելու են, վերացնելու են այդ երկիրը, ես դրա համար ուրախ եմ։ Ան երևակայելի քանակությամբ էր այդ կեղծ լուրերի 2014-ից սկսած, ընդ որում 2014-ին իրենք չէին պնդում, որ պետք է գնան դեպի ՆԱՏՕ եւ այլն, իրանց հիմնական պնդումը դեպի Եվրամիություն գնալն էր, եւ այստեղ ենք նորից հիշում, թե Ռուսաստանը, երբ որ պարոն Աբրամյան ասեց, երկուսն էլ իմպերիալիստ են, բայց հարց է իմպերիալիզմի ընկալումները, այսինքն արևմուտքը եւս ունի որոշակի օրեն իմպերիալիստական։ Մենք եկանք արևմուտքի հետ, նստեցինք, համաձայնվեցինք, արևմուտքը հեղաշրջում կազմակերպեց եւ գցեց մեզ։ Դա ի՞նչ է։ Եվ այդ հեղաշրջում կազմակերպել, այսինքն իրենք մեր դեպքում էլ էին ասում, այստեղ հեղափոխությունը ամբողջությամբ արևմուտքն էր եւ այլ եւ այլը, դրանք կրկին էլի ռուսական ռոպագանդայի անհեթեթությունն է, որտեղ եթե մարդը ուզում է ապրել մի համակարգում, որտեղ իր իրավունքները պաշտպանված կլինեն, որտեղ ինքը կկարողանա կենսագործունեություն ծավալել շատ ավելի ազատ համակարգում, առանց այդ բռնաճնշումների, առանց ոստիկանական սարսափելի ճնշումների եւ խոշտանգումների, ինչպես հիմա կատարվում է Ռուսաստանում, սա արևմուտքը չի պարտադրում մարդկանց, սա բնական զարգացում է մարդկանց, որովհետև մի քիչ կրթական ցենզը զարգանում է, մարդկանց պահանջմունքները բնականաբար ավելանում են, որտեղ եթե դու մի շրջան, նաև Հայաստանում էր այդպես, մենք մի շրջան միայն հացի խնդիր էինք լուծում, երբ մի փոքր արդեն կենսամակարդակը լավացավ, մենք փորձում էինք արդեն ավելի իրավունքների պահանջմունք դնել, հա, այսինքն որ կրթական համակարգը ավելի լավ լինի, առողջապահական համակարգը։ Սա Ռուսաստանի միանշանակ, սա Ռուսաստանի հարցակումն էր, ոչ միայն Ուկրաինայի վրա, այլ ընդհանրապես այդ արժե համակարգի, մենք ասում ենք, որ սա իրականում շղարշն է քաղաքակրթական որոշակի բախումը, բայց մեծ հաշվով մարդկանց կասեցում է իրենց իրավունքներից, իրենք իրենց ցանկացած են, ինչ որ պարոն Բաբայանը ասել, որ մենք ուզում ենք ավելի լավ ապրել։ Արևմուտքը հրահրեց, որպեսզի թույլ չտա երրորդ մեծ տնտեսական գոտի եւ պլացդարմ ստեղծի Չինաստանի վրա քաշումների համար։ Մի փոքր էստեղ իսկապես չափազանցված է, որտեղ հիմա եթե ես նաև կխոսեմ հատկապես ազդեցության տեսանկյունից, թե ինչպես էր նաև ինչ կորելացիա եւ ինչ կապ կա Արցախյան պատերազմի եւ Ուկրաինական պատերազմի միջեւ, մենք կտեսնենք, որ այո, գազային պայմանագրերը այդ լուրջ դերակատարում ունեն, բայց մի բան պետք է հստակեցնենք, ինչ ասել էս երկու իմպերիալիզմի այն հիմնական նպատակները, եթե Ռուսաստանը այդ իմպերիան պատկերացնում է բացառապես եւ այդ իմպերիայի կենսագործունեությունը պատկերացնում է բացառապես ծայրամասերի, այսինքն պերիֆերիաների ստրկացումը, միայն իր շահին ծառայեցումը, արևմուտքը այլ կերպ է դա ընկալում, արևմուտքի այնուամենայնիվ այդ գաղափարաբանության կենտրոնում մարդն է, ժողովրդավարությունը եւ որոշակի ժողովրդավարության արժեքները։ Այս տարբերությունն է, այո, երկուսն էլ իմպերիալիստական որոշակի նկարտումներ ունեն, բայց եթե միտեղ մարդը ուղակի ստորացված է, մյուս տեղում գոնե մարդը ունի որոշակի հնարավորություններ, ազատություններ եւ այդ ազատությունները իրացնելու հնարավորություններ։ Եվ այստեղ Արապապյանն է շատ լավ ձևարկել։ Արևմուտքն ասում է, եթե ինձ հետ լինես, կոմը լավ կլինի։ Ռուսաստանն ասում է, թե ինձ հետ չլնես, կոմալ վատ կլինի։ Այս է տարբերությունը։ Հա՞։ Մեկն ասում է, եթե ուզում ես իմ հետ լնես, կոմալ լավ կլինի, նոր տեխնոլոգիաներ, նոր ներդրումներ, ամեն ինչ կունենաս դու։ Ռուսաստանն ասում է, հենց ինձանից հրաժարվեցիր, քո հետ վատ կլինի, պետականությունը կկորցնես։ Այս է տարբերությունը։ Այդ է տարբերությունը, որ երբ որ ես ասում եմ, մենք պետք է ընտրենք ի վերջո սրանցից ո՞րն է մեր պետական շահի համար, մենք պիտի հասկանանք, որ Ռուսաստանի համար մենք մի ծայրամաս ենք, որտեղ իր զորքը տեղակայում է եւ որտեղ այդ ծայրամասի կարևորությունը, արժեքները, պետությունը, պետականությունը, ազգային ինքնությունը եւ այդ մարդկանց հնարավորությունները, կենսական, ամենակենսական, նվազագույն անհրաժեշտ հնարավորությունները ուղղակի անտեսված են։ Բանորեն։ Ես պարզապես ուզում եմ ավելացնել մի փոքր Հայաստանի մասին, երևի առանձին հարց կլինի, հա, որ
իմպերիան հաջողում է այն պարագայում կայսրությունը, երբ որ նա ունի քաղաքակրթական, մշակութային, տնտեսական ռեսուրս, որով կարող է պահել, այսպես ասած, այդ իր գաղութները. Խորհրդային միությունը, որքան էլ հանցագործ ռեժիմ լինի եւ այլն, ուներ քաղաքակրթական ռեսուրս։ Մենք կրթությունը ստացել ենք խորհրդային միությունում, մետրոն Երևանում կառուցվել է եւ այլն եւ այլն, լիքը բան խորհրդային միությունը ուներ այդ ռեսուրսը։ Հիմա Պուտինյան Ռուսաստանը այդ ռեսուրսը չունի եւ այդ պատճառով չի հաջողի իմ կարծիքով։ Իսկ այն տարբերակը, որ Սարեմուտն է հրարել Չինաստանի դեմ նոր ճակատ։ Ես մասամբ կհամաձայնվեմ Ստեփանի հետ այն առումով, որ Պետրոսը չի կարողանում ուղղակի Մարսի, որ մարդիկ չեն ասում, այո, Արևմուտն է հրահրել, Կղրիմը կցել է Պուտինի գրպանը, Դոնբասով, Լուգանսկով, ցենց ասել արի, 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 պոպ, էսի քոնն արդեն, ու տես սանկցիաները դնում վրա, չի կարողանում հարմարվել։ Պետրոս և Ստեփան Դանելյան, դու կարող ասեք վերջի 100 տարվա մեջ եվրոպական մի երկիր, որ մեծացել է կողքի երկրի հաշվին։ Այդ է ֆաշիստական Գերմանիան, որ ինքը տենց բաներ ուներ, այն էլ Ռուսաստանի ստեղծած էր։ Լասեք դենը։ Ա, կամ Ամերիկան է կապը։ Ամերիկան երբ է սահմանները փոխել վերջի անգամ, ավելացել։ Դե բայց Ռուսաստանի պատմությունը նայեք։ Ա, կամ այդ ո՞ր երկրին է ասել, դու պետք է անպայման մտնես իր կազմի մեջ։ Ա, չմտես վատ կլինի քովից։ Կամ Գերմանիան, Ֆրանսիան, հələ հակառակ ես վերջի 100 տարվա մեջ պատերազմից հետո առավել եւս հրաժարվեցին ես բոլոր գաղութներից, թոթափեցին այսենց, ասին ապեր դրամը։ Կուզենք ձեզ կոգնենք։ Տակեր ասին հա ուզում ենք, դամալել Սինգապուր, դամալել Արաբական Էմիրատներ, Քաթար, վերցրեցին այդ կառավարման մոդելը, Ավստրալիա, Նոր Զելանդիա, Կանադա, ու դարձան երկիր։ Բայց կառավարման մոդելը դե կազմի մեջ մտցնելու, հա իշխելու բան, խախտեն պետականությունը կկողցնես, հա, դες բան լսել եք։ Արևմուտքը շահագրգռված չէ, որ Ռուսաստանը կործանվի, որովհետև եթե Ռուսաստանը կործանվի, ապա նրանք դեմ դիմաց կկանգնեն արևմուտքի, այո, Չինաստանի դեմ, այո։ Ձեր տարբերակը ինչի մասին։ Պատերազմի մեղավոր ովը։ Ես գիտեք ինչ, ընդհանրապես ես համարում եմ սա հիմար հարցադրում, թե ով է մեղավոր, ով է սխալ, ով է լավ, ով է վատ։ Լավ է Պետրոս ջան։ Բարձ ասես, հիմար հարց ես տալ, այդքան խոսում են, որը այդ նույն հարցը տալիս ես։ Ինչ ասես, հələ զու հիմար հարց ես տալ արդեն։ Որտեղ երբ որ գիշատիչները պատերազմում են, ավելի փոքր կենթանիների խնդիրն է ինքնապրկությամբ զբաղվել։ Եվ այդ փոքր կենթանիները չեն որոշում, այդ գիշատիչներից ովը հաղթելով, չի հաղթելու։ Ով է ճիշտ։ Ով սկսել։ Այսինքն հələ բան կա, որ կասկած կա ովը հաղթելու։ Գիշատիչները չեն պատերազմում։ Հա, մի գիշատիչ որոշել էր կողքի հարևանին ուտեր։ Ու մնացած գազանները չթողեցին, որ կողքի հարևանին հոշոտել, որտեղ հերթով հոշոտվելու են, եթե թողեին։ Հա, այդ հավասարության նշանները, բան, որտեղ գիշատիչները կռվեն անում, դու գործուն ես, դու փոքր ազգ ես, բան, էս։ Պարտված կարողությունն է։ Շատ պարտված կարողությունն է։ Ես եթե մարդ կա հələ ասում է լպաշտի ով է հաղթելու, նշանակում է նույնիսկ այս մի տարի մեջ չի հասկացել պարոն Դանելյանը, թե աշխարհը միջափոխվել, ով է Ռուսաստանը, ինչ է իրենց ներկայացնում։ Ուղղակի շատ տխուր տեսարան է։ Լուրջ, ես մտածում եմ, որ պարոն Դանելյանը, պարոն Դանելյանը իր ինտելեկտուալ ռեսուրսը կարող է օգտագործել շատ ավելի արդյունավետ գործերի համար։ Դեռ ինքը ուղղակի հայտարարություն ասա։ Հայտարարություն, եթե ինքը չի տեսնում հիմա ինչ է պատահում ապարանքը, հայտարարությունը, եթե իր ինտելեկտուալ ռեսուրսը օգտագործումը առ այսօր պարբերաբար հանցագործ երկրին փրկելու համար, որին անհնարին է փրկել, ինքը չի կարողանալու, առավել է հայտարարություն։ Ձեզ պատերազմ դե ֆակտո սկսեց Ռուսաստանը, ես ձեզ օրինակ բերեցի, որ իրեն երկու ամիս առաջ բերեցին, մի պայման դրեցին, երկու ռազմաբազ Աչակով եւ Բերդյանսկ, որը ինքը պետք է պատերազմ։ Բնականաբար, եւ դա հենց Բրիտանիան էր, որը դարավոր։ Ինչ ես ասեմ։ Սովետի ամբողջ քարոշությունը առ այսօր Ռուսաստանի նույնն է։ Նպատակը մի բանն է։ Որտեղ ինչ ուղղա, որտեղ ինչ էլի Բրիտանիան է մեղավոր։ Բրիտանիա, Բրիտանիա թշնամի, Բրիտանիա թշնամի։ Այնքան ասե,
դիկը հայ գլուխը մտել է, անկախ մանգնեց, որ բրիտանյան իր ազատագրման, հողերի ազատագրման, Հայաստանի ազատագրման հավատից գրվում, մեր զուգահեռ։ Հա, դե իրենք պատմություն չգիտեն, մութ մարդիկ են չգիտեն։ Առ այսօր չի հոգնել այդ բառը ասելու։ Առ այսօր։ Հա, երևի դուք նայել եք բրիտանական պարլամենտում այն քննարկումը Ղարաբաղյան հարցի հետ կապած, որ ես թարգմանեցի, որին ոչ մեկ հայ լրատվությունը չանդարձավ այդպես էլ դրա։ Հա, ուզում եք իմանալ Բրիտանիայում ինչ են մտածում մեր մասին։ Ունեմ այդ բրիտանական պարլամենտում քննարկումը Հայաստան եւ Ադրբեջան հակամարտության մասին, կարող եք փնտրել եւ գտնել։ Այն ջելոս չմոռանաք, անպայման տարածեք եւ գտեք գրեք ինչ եք մտածում։ Աբսուրդ ինչ որ այ պարոնտանիզը փորձունի պատերազմներ հրահրելու համար, հա, այս վերջի մի քանի 100 տարիներով այդ պատերազմները հրահրումա։ Կարակ նայեք մեր արևելքը։ Այսինքն Ռուսաստանը կուտը կերավ, գրավեց։ Գիտեք ինչ է, գիտեք ինչ խնդիրը, գիտեք ինչի մեջ է, դուք հարցադրումը դնում եք ովա ճիշտ, ովա մեղավոր։ Չէ, պիտի ասեմ, ես ով սկսեց պատերազմը։ Դե ֆակտո պատերազմը սկսեց Ռուսաստանը։ Դե ֆակտո, բայց ով էր այդ գլխավոր պատերազմը Ռուսաստանին հրահրեցին, որովհետև ես կարծում եմ, Ռուսաստանին այս պատերազմը պետք չէր, որովհետև ամենամեծ դժողը, եւ եթե մենք ասում ենք Ուկրաինայում ըստ որոշ տվյալների 150,000 արդեն անդառնալի կորուստ կա ռազմական սիմվոլների շրջանում, մոտ մի 100,000 էլ երևի մինիմում ռուսական, հա, եւ ու մի անգամից ասում եմ ժողովրդի մեջ թեմա։ Ստեղը լսուտ խոսում։ Ընդունենք Ուկրաինան ունի 150,000 Մենք շատ լավ գիտենք պատմությունից, ընդհանրապես պատերազմների պատմությունից, որ հարձակվող կողմը առնվազն 3 անգամ շատ կորուստ կտալ։ Ուրեմն ռուսական կողմը ունի 450,000, կես միլիոն զոհ։ Բա այդ չեք կարողանում մանիպուլյացիա։ Կարկնում եք նույն ռուսական թվերը, նույն թվաբանությունը։ Այդ ելը ես ասեցի, 180,000-ով սկսեց պատերազմը, բրծավ երևս 300,000 զորակոչեց էտի մենակ պաշտոնականը, բա այնտեղ կամավորների հավաքագրումը, հենց տեղում Դոնեսկում, Լուգանսկում, բա այդ վագներականները, բա այդ զեկերը, ոչինչ տասնյակ հազարավորները լցվել են դաշտ, հա, նենց որ եթե 150,000 ինչպես դուք եք ասում ուկրաինացի կա, ուրեմն բազմապարտ եք էտի 3-ը, դա ռուսների կորուստն է, 100,000-ը դա Պուտինի սիրած տիվն է, չի լինի։ Սարսափելի տնտեսական վնասներ է կրել եւ մոտակա տարիներին ինչ վնասներ է կրել ու Ռուսաստանը։ Մենք դեռ չգիտենք։ Եվ նույնը հասկանեք, եթե իրոք այդպես սարքել են գլխին Ռուսաստանի, ի՞նչ նախանգարում իրան հիմա այդ կղզին տալ, Դոնբասը տալ եւ պատերազմը դադարեցնել եւ ասել, ես հասկացա, որ դուք սարքել եք իմ գլխին, ես դուրս եմ գալիս այս խաղից։ Որպես պարտված։ Ինչու պարտված։ Դե դու պարտվել։ Որովհետև դες պարտվել այդ պատրաստ սկսել է, որտեղ գլխին սարքել են։ Այսինքն եթե ինքը ղրիմը պատկերաս, ինքն ասում է ղրիմը տվեցին, կցեցին կրակը, եթե ինչ գրավել է հետա տալիս, մշտակ պարտված է։ Բան դանիլան, ինքներդ դες հակասում եք։ Եթե դա իր տերիտորիան չի, ինքը հետա տալիս։ Հա, եւ սարքեցին գլխին, կցեցին գրպանը։ Ինքը ասում ախպեր, հանում եմ գրպանից, տալիս եմ դες։ Ձա պարտված ո՞ն է։ Ես մի րոպե էլի, մենք ես կարամ շատ երկար խոսամ սրա մասին, բայց իսկ խնդիրը նա չի ովա ճիշտ, ովա մեղավոր, ովա պատերազմսել, ով չի պատերազմսել։ Ինչն է։ Համաշխարհային պատմությունը ամբողջովին պատերազմներից է բաղկացած, որտեղ պատերազմներ են տեղի ունենում, հաղթող երկրները թելադրում են իրենց շահերը, ամենաուժեղ երկիրը իր աշխարհակարգն է թելադրում, աշխարհակարգի իր կանոնները։ Հիմա երբ որ Միացյալ Նահանգները ասում են Ռուսաստանը, Չինաստանը կանոնները խախտում են, ՄԱԿ-ի կանոնների մասի չխոսքը, ուժերի դրած կանոնների մասին է։ Հիմա գնում է հետևյալ այդ պայքարը, որը բնականաբար էս էլ մանիպուլյացիա։ Ո՞ր կանոններն են խախտում, որ դա ՄԱԿ-ի կանոնները չի։ Հա, ո՞ր կանոններն են իրենք խախտում, եթե դա ՄԱԿ-ի կանոնները չի։ Կամ ով ասա դու ՄԱԿ-ի կանոնները խախտում ես։ Դու հանցագործ երկիր ես, հարձակվել ես կողքի երկրի վրա, հա 10-րդ պակետ արդեն սանկցիան է գնում իրանց վրա։ Ասում են, այս հանցագործին ով օգնեց, ըստ ՄԱԿ-ի կանոնության, հանցագործ երկրին ով օգնեց, ինքը հանցագից է։ Այդ ո՞ր կանոնով են անում, որ դա ՄԱԿ-ի կանոնների մասին չի խոսքը։
համաշխարհային պատմության հերթական փուլն է, ով որ հաղթում է, նա ճիշտն է, հաղթողը դնում է իր կանոնները։ Այս պրոցեսն է գնում, հիմա սխալը ո՞րն է։ Իրոք, այս պատմության մեջ հարցնել, ով սկսեց պատերազմը, ով է պատասխանատու, ով է պատասխանատու այս զոհերի համար, քայքայման համար, ճակատագրերի համար, դա հիմա հարցադրում է, որովհետև մեծ քաղաքականություն է։ Չէ, ես կարծում եմ, ես չեմ դատում որպես պետական քաղաքական գործիչ, ես դատում որպես պարզապես մարդ, ես տեսնում կոնկրետ ագրեսորին եւ կոնկրետ այն երկիրը, որի վրա հարձակվել են, բայց ուզում եմ մի հատ գայանի ասած շարունակեմ, մենք 30.2 million. Ինչ այսպես ասած գաղափարական մասն ենք վերցնում, Ռուսաստան ուզում է վերականգնել ռուսական կայսրությունը, դա իր համար է բոլոր ուրեմն երկրները, կա նաև շատ պարզ, ըստի շատ պարզ ճշմարտություն, Ռուսաստանի կողքը սկսեց ստեղծվել մի երկիր, որտեղ շատ արագ սկսեց զարգանալ կյանքը, եւ չի կարող Ռուսաստանի ղեկավարությունը հաշվի չառնել, որ ռուսները, որոնք այդքան կապված են ուկրաինացիների հետ, ամեն մի երրորդ թե չորրորդ ընտանիք ունեն ազգակցական կապեր եւ այլն, բաց սահմաններ, գնում են, տեսնում են ինչպես ապրում ուկրաինացի գյուղացին, իր գյուղում, այդ սառնարանով, լվացքի մեքենայով, այդ զուգարաններով, այդ նույն Ռուսաստանը, որի 30%-ը դեռ գազիֆիկացված չէ, այս ամեն ինչը, այս ամեն ինչի դեմը պետք է առնել, եւ այդ ամեն ինչի դեմը չի կարելի առնել միայն գաղափարախոսությամբ, այլ բայց 30 չէ, 70%-ը գազիֆիկացված չի, պարոն Բաբայան, 30%-ը կլիներ։ Լավ օրինակները պետք է վերացնել, որտեղ լավ օրինակները գայթակղիչ են, այդ ժամանակ հարց է ցախտվել, լավ օրինակը դեռևս այնպեսի լավ օրինակ էլ չէր, Ուկրաինան շարունակում էր մնալ աշխարհակոռումպացված երկրներից մեկը, կոռումպացված ապեր, այդ կոռումպացված երկրից, այդ ռուսին, որը որ եկել էր, ունիտազ ու լվացքի մեքենա էր տանում իրանց գյուղ, գիտես ինչ, գյուղ, որտեղ այդ ունիտազի համար ինքը տունը ջուրը չուներ քաշած, սկսար, ու դու էլ գիտես։ Ուրիշ հարց է, կներեք, եթե էլի վերադառնանք Կորեային, Հարավային Կորեան եւս ամենակոռումպացված երկրներից է, ամեն մի նոր եկող պրեզիդենտ դատում է նախկինին, իսկ ամենաչկոռումպացված երկիրը Հյուսային Կորեան է, ուրեմն այստեղ մի քիչ ուրիշ չեք կարա ասեք։ Հա, ես մի բան դրան ավելացնեմ, եթե կարելի է, ուղղակի զուտ հասկանալու համար, թե Ուկրաինան ընդհանրապես Ռուսաստանի համար ինչ կարևորություն ուներ, պիտի վերադառնանք երկրորդ համաշխարհայինից հետո, երբ ստեղծվում էր ՄԱԿ-ը, եւ ինչ էր պնդում եւ ինչին հասավ Ստալինը, նախ սկզբնական շրջանում պնդում էր, որ բոլոր 15 հանրապետությունները առանձին ձայն պետք է ունենան ՄԱԿ-ում, եւ ի վերջո Ուկրաինան ճիշտ ձևակերպել է Պուտինը ինքը ինչա ուզում, մի հոդինեք, Ուկրաինան երկիր չի, Պուտինը ասա դա երկիր չի, այսինքն երկիր գոյություն չունի եւ չի կարա լինի առանձին Ռուսաստան եւ առանձին Ուկրաինա, հա, որովհետեւ եթե Ռուսաստանի մեջ Կիևը չի մտնում, Ռուսաստանի մայրը, մայր քաղաքը եթե չի մտնում, Ռուսաստանը Ռուսաստան չի, իրան այդ ամբողջ տարածքն ապետ եւ ամբողջ սովետի վերականգնումն ապետ, որ վերականգնումն էր պետ 22 թվականի դեկտեմբերի 30-ին, որի համար կազմակերպվեց եւ Հայաստանի պատերազմը, եւ Ուկրաինայի պատերազմը, արդեն Ղազախստան, ամեն ինչ Բելարուսիա իրատակներ, ինքը պետք է հայտարարեր 101-ին սովետի ստեղծման, ինքը վերականգնեց սովետական միությունը, ինձ որ այդ մարդը պարզ ասել է, այտենց երկիր գոյություն չունի, մենք այս երկիր չենք ճանաչում, նախ մի քիչ առաջ որող էլի նորից այն ընկալումից ելնելով, որ ինքը իմպերիա է եւ նա պերիֆերիա է, եւ այդ պերիֆերիան չի կարող առանց իրեն եւ առանց իր հետ համաձայնեցած համաձայնեցման գործել, եւ այստեղ է պատասխանը ով սկսեց, որովհետեւ ուղղակիորեն չէր կարող մարսել եւ տեսնել այդ զարգացումը մի պետության, որին դեռևս 45 թվական 46 թվականին դարձրել էր ՄԱԿ-ի անդամ պետություն։ Կան տարածաշրջան, Պոլ Աբրամյան, ինչ ռիսկեր է ստեղծում այս պատերազմը, որի ավարտը ցավոք սրտի չի երևում, իսկ հակառակ երևում է նոր վերազինում, զենքերի ավելի մասշտաբայնացում մեր տարածաշրջանի համար։ Այդ ո՞նց է դա երևում, պետք է չէ,
ասեմ մնանք, այդ նոր վերազինումը դա Ուկրաինայինն է վերաբերվում, այդ Ռուսաստանն է վազինելու։ Ռուսաստան զենք չունել։ Հա, մենք էլ ըստ դրա, այդ որտեղ է այդ Ռուսաստանի վերազինումը։ Հա, սեփական մեղք չունենալ, չեն կարող արտադրել։ Իս Ռուսաստանը ո՞նց է վերազինվել։ Բայց գնանք առաջ։ Կարող է տարիներ տևել այդ պատերազմը Ուկրաինայում։ Ոնց որ գնում են դրան։ Հա, ոնց որ, որովհետև ոչ ոք առայժմ պատրաստ չի հետ քայլ կատարել, ոչ Միացյալ Նահանգները, ոչ Ռուսաստանը։ Ես կարծում եմ, որ տարածաշրջանի համար դա խիստ վտանգավոր է, եւ Ռուսաստանի ընդհանրապես, եթե պատմականորեն, իմ կարծիքով Ռուսաստանը որպես կայսրություն դատապարտված է, բայց այդ process-ը 2 օր չի տևելու, դա տևելու է տասնամյակներ։ Էլդազ Յազանովը դեր սովետի ժամանակ բան է պատմում, ասում է, ինտերնա իրան ասել, որ «Наша страна большая и будет гниз долго»։ Ա մեծ Ռուսաստանը ու այդ մեխման process-ը երկար է լինելու ու ցավոտ, բայց իրանց համար մենամար չէ։ Եվ այդ ընթացքում, այդ կայսրության փլուզման շրջանում մենք ինչպես եւ այն Ռուսաստանի, հա, նախահեղափոխական Ռուսաստանի փլուզման շրջանում մենք կարող ենք դուժել, եթե ճիշտ դիվանագիտություն չանենք, եթե չկանխատեսենք, թե ինչ է տեղի ունենալու եւ այլն։ Ռուսաստանի թուլացումը օբյեկտիվորեն նպաստում է նրան, որ Ադրբեջանը լկտիանում է, հա, լկտիանում է Լաչինի միջանցքում եւ այլն եւ այլն։ Բայց բոլոր դեպքերում ես, եթե մենք իհարկե որպես ազատ մարդիկ կարող ենք ասել ինչ որ ուզում ենք, ես կոչ կանեի պետական գործիչներին այնուամենայնիվ պահպանել կատարյալ չեզոքություն, ինչպես եւ մակում քվյարկեցին, հա, այսինքն այս վերջին վերաժողովի ժամանակ դռնպակ քվյարկեցին, ի տարբերություն ադրբեջանցիների, որոնք փախան։ Ահա մենք չեզոքություն պահպանել, ձեր մոտ գալիս են հյուրեր բազմաթիվ, դե մարդիկ, տարբեր մարդիկ են գալիս, որոնք շատ են շեշտադրում այդ հակառուսական եւ այստեղ ինչ որ գործակալներ, չի գիտեմ, 3-րդ 5-րդ շարասյուն, հա, եւ այլն, այդ պարանոիկ ինչ որ մի հատ նոտա են շեշտում, որը ես կարծում եմ սխալ է։ Եթե դա անկալվում է որպես անկախ փորձագիտական կարծիք, դա ոչինչ, բայց դա երբեմն անկալվում է որպես իշխանությունների պրոքսի։ Ես կարծում եմ, որ պետք է զգուշություն պահպանել, պետք է համբերատարը լինել եւ պետք է չփորձել հիմա վատացնել հարաբերությունները Ռուսաստանի հետ, որքան էլ այն վատը լինի, եւ բնականաբար իհարկե տեղի կունենա ի վերջո Ռուսաստանը կգնա այս տարածաշրջանից, բայց դա կարող է, կրկնում եմ, տևել, դա կարող է տևել տասնամյակներ։ Եվ հիմա Ռուսաստանի եւ տարածաշրջանում բնականաբար Ռուսաստանի եւ Թուրքիայի բարեկամություն մրցակցությունն է, հա, նրանք մտածում են կամ, չգիտեմ, փորձում են, պայմանավորվում են կամ նաեւ մրցում են, թե ինչպես բաժանեն, եւ այդ բաժանման գիծը, թե ում ինչքան կհասնի, կախված է նրանից, թե ինչպես են ընթանում գործերը ուկրաինական ճակատում։ Հասկացեք ինչ ասեց, ասեց, պարզ ասեց, որ մեկը գնալու են, հիմա գիծն են բաժանում, թե որտեղով անցնելու, բայց որպեսի բան չլինի, սուս-փուս վերենգեք ձեր տեղերը, հա, սուս-փուս մի փչացեք ձեր հարաբերությունները, մի կողմնորոշվեք, ընդհանրապես կարծիք մի ունեցեք, չես օգտես, սպասեք, միջով ձեզ կիսելու են, հա, ցավը, ցավը ճիշտ է, լավ է, պարոն Աբրահամյանը քաղաքական գործիչ չի, չնայած նշի, որ քաղաքական գործիչները ես չեն մտածում, հա, բայց երբեմն որ հիշացնում են այն նապաստակին, որ ինքը մտածում է, որ եթե ինքը խելոք պահի իրան, գայլ իրան չի ուտել, կամ աղվես է, բայց դա չի լինում։ Տեսեք, ես իրապես շատ կուզեմ մենք հասկանանք, որտեվ շատ հաճախ մենք խոսում ենք ուկրաինական պատերազմի ազդեցության մասին արդեն մեր տարածաշրջանում եւ հատկապես Արցախյան հակամարտության վրա, բայց ես ուզում եմ մի բան եւս դիտարկենք, որ դեռևս Ուկրաինայի պատերազմի չսկսելուց արդեն այդ ազդեցությունը մենք կրել ենք եւ սրա համար մի քանի պարզ փաստեր պիտի բերեմ եւ Արցախյան պատերազմը նախերգանքն էր կամ հենց այն պլանավորումն էր, որպեսի հետո արդեն պիտի շատ ավելի լավ հարթակ ստեղծեր Ուկրաինայի պատերազմից։ Երկու պատճառ, եւ մեկը ավելի տնտեսական, շատ ավելի պրագմատիկ, մյուսը մի փոքր ավելի
ոչ կամ գուցե այսպես քաղաքակրթական լինի։ Մի պատճառ այն էր, որ նաև սա փորձարկումն էր Արցախյան հակամարտության եւ Արցախում պատերազմը 20 թվականի 44-րդ պատերազմը փորձարկումն էր միջազգային հանրության արձագանքի, փորձարկումն էր այդ միջազգային կարգ կոչվածի, միջազգային իրավունք կոչվածի, որը չգործեց մեր դեպքում։ Որովհետեւ ձեր կառավարությունը Տիկինգայանը Աբրահամյան, ձեր եւ նախկին եւ բոլոր կառավարությունը ամեն ինչ արել են, որ միջազգային հարթակում քարտ բլանշտային Ադրբեջանի ճանաչել էին Արցախը Ադրբեջանի մաս եւ խոստացել էին վերադարձնել։ Դա դուք եք արել, ուրիշ մարդ չի եղել։ Հա։ Իսկ որ դա նախապատրաստում էր, այո, նախ համախապատրաստում էր։ Պուտինը ստե փորձեց իր 5-րդ շարժունը ոնց կաշխատի իր համար, ոնց կդավաճանեն սեփական ժողովրդին, կառավարությունից մինչև գեներալից այդ ինքը նույն ծրագիր իրականացնել է Ուկրաինային։ Բայց ուկրաինացիները մի քիչ ավելի պետականամետ գտնվեցին եւ են հանգամանքը, որ դեռ 50-ական թվականներին ուկրաինացի պարտիզաններ ունեին, որոնք կռվում էին սովետի դեմ, այդ մշակույթը կար իրենց մոտ։ Ստացվեց, դա հանգարեց։ Իրանք այդքան ստրուկ դուրս չեկան։ Եվ որը նաև որոշակիորեն լեգիտիմություն տվեց ուժի կիրառմամբ հարցեր լուծելու։ Անշուշտ կարող եք ասել, Պուտինը դրա անհրաժեշտությունը չուներ, պետք Պուտինը չուներ որևէ կերպ թույլտվություն ստանալու եւ այլն, բայց այնուամենայնիվ որոշակի փորձարկում կա։ Երկրորդ պատճառը, որը ուղղակի մեկ բանի օրինը, մեկ գործարքի օրինակով պիտի բերեմ, ինչ տեղի ունեցավ 2000 Ուկրաինայում պատերազմից ընդամենը 2-3 օր առաջ, ամիսներ առաջ էլ չէ, 2-3 օր առաջ թվերով կարող եք ստուգել։ Տեղի ունեցավ այն, որ Lukoil-ը, որը ամենամեծ ըստայության կորպորացիան է Ռուսաստանում եւ գազի արտահանման եւ նավթի, եւ նաեւ որոշակի մասնաբաժին ունի Ադրբեջանի ամենամեծ կորպորացիայի Շահդենիզի բաժնամաս ունի, այսինքն որոշակի համասեփականատեր է այդ կորպորացիայի, ուղակի օրեր առաջ ի վերջո ստորագրեց այն գործարքը, որի համար տարիներ շարունակ իրենք պայքարում էին։ Գնեց 10% հավելյալ բաժնամաս, դարձնելով իր բաժնամասը մոտավորապես 19.99%, այսինքն մոտավորապես 20%, եւ դառնալով երկրորդ ամենամեծ բաժնամաս ունեցողը Շահդենիզում British Petroleum-ից հետո։ Այստեղ նաեւ հասկանում ենք, չէ՞, այսինքն նաեւ այս մրցակցությունը մեծ Բրիտանիայի հետ 80 միլիարդներ դրում ունի։ British, բայց այդ ժամանակ մոտավորապես 2 միլիարդով, 2 միլիարդ գնում արեցին եւ հենց այդ ժամանակ գնումը արեցին եւ այս գնումը հնարավոր դարձավ բացառապես, որովհետեւ արդեն իսկ դրանից առաջ Ադրբեջանի առաջ բացել էին Արցախի դարպասները, հա, այսինքն բացել գայանը։ Ռուսական կողմը այդ գոնե կանաչ լույսը վառել էր Ադրբեջանի համար, պատերազմ սկսել էր, որտեղ մոտարապես այդ ընթացքում 3 տարի տևում էր։ Բայց ինչի՞ էս կանաչ լույսն ինչի՞ համեստ, ով է զինել Ադրբեջանին, կամ ով է բացել հայկական օդը եւ ով է կապել հայ զինվորի ձեռքերը, ինչի՞ էս համեստ։ Այդ բանակցությունները եւ պատերազմից Ուկրաինայից առաջ, Ուկրաինա մտնելուց առաջ այդ ստորագրությունը արվեց, որը հնարավորություն է տալիս հիմա մեծացնելու դեպի Եվրոպա այդ ամբողջ գազային մոտավորապես 20 միլիարդից ավելի, խորանարդ ավելի գազը ներմուծել դեպի Եվրոպա։ Սրանք եւս, այսինքն հիմա իհարկե Եվրոպային հնարավորին սպիտի բացատրել, նաեւ մեր կողմից պետք է այդ փորձագիտական ներուժը դնել, որպեսզի բացատրեն, որ այն գազը, որ ստանում եք Ադրբեջանից, դրանք մեծ հաշվով հենց Ռուսաստանից եկող գազ են եւ շատ լավ գիտեն, վստահ եմ, բայց նաեւ մեր կողմից պետք է արվի։ Շատ լավ, ազդեցությունը մեր միջև է, դից մի քանի տվյալներ բերեմ գայանների համար, ուրեմն շատ կարճ, մի քանի շաբաթ առաջ պատերազմից Բրիտանիայի պաշտպանության նախարար Ուոլեսը գնացել էր Բաքու եւ հայտարարել էր, որ Ադրբեջանը պետք է ավելի համարձակ գործի։ ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան սկսեց հունիսից իր բայրակտարների մատակարարումը եւ չինական հետախուզական եւ թռչող սարքերը արագորեն, իհարկե պատերազմի ժամանակ, որքան ինքնաթիռներ էին Թել Ավիվից թռչում Բաքու։ Եվ հիշեք, որ ըստ թուրքական հերոստատեսության տվյալների Մակի քննարկման ժամանակ Բրիտանիան է խանգարել, որպեսզի այն հայտարարությունը ընդունվի։ Ոչ։ Ես թուրքական ՏՊ-ի մեկ հերոստատեսության տվյալներ։ Ես ունեմ առաջին ձեռքի։ Լսացի քիչ ու թուրքական ՏՊ-ով լսել։ Ստեփան Դանելյան, թույլ եք, թույլ։ Թույլ։
Հայկական բոլոր բանաձևերը մակում, արգելափակել են Ռուսաստանը, Ադրբեջանը, Բելարուսը։ Բոլոր գերիներից սկսած, գերիներին վերաբերող, բոլոր արգելափակել են Ռուսաստանը, թույլ է։ Բրիտանացիներին ինչքան ուզում եք անունը տաք այդ բոբոների, չի ստացվում ձեր մոտ, չի ստացվում։ Ինֆորմացիա, որ հենց Ռուսաստանն է խանգարել, Դանիելյան։ Պուտինը ասել, Բայդենը ասել։ Քվեարկությանը մասնակցած անձանցից։ Ես դեռ որ երկուսն են։ Մեծ Բրիտանիան ունեցել է որոշակի խնդիրներ եւ այդ խնդիրները փոխվել են, այսինքն նաեւ իր դիրքորոշումն է փոխվել, որոշակի խնդիրներ է առաջբերել նաեւ մեկ այլ պետություն, որը Պերուն չէ, եւ չեմ ցանկանում, չեմ ուզում վիճել ես դեր մեկի պաշտոնական հայտարարության վրա հղում անում։ Թուրքական պաշտոնական հարցության վրա է հղում անում։ Ռուսական ագենտ։ Բարեցի։ Հայաբուցուն, ես չեմ վստահում թուրքական աղբյուրներին, ես առավել քան վստահում եմ այն աղբյուրին, որը ես ունեմ եւ որը Արհամարական ժեստը նկատեցի։ Դալիս է, որ հենց Ռուսաստանն է այստեղ։ Մենք պետք է շատ պարզ բան հասկանանք։ Այս տարածաշրջանը, որտեղ մենք գտնվում ենք, պատմականորեն եւ ապագայում լինելու են երեք երկրների արանքում՝ Թուրքիա, Իրան եւ Ռուսաստան։ Ներողություն։ Մենք ցույց կտանք Հայաստանի սահմանները Ռուսաստանի հետ բնդոնելին։ Ես գիտեմ Թուրքիա, Իրան, Ադրբեջան, Վրաստան։ Ո՞ր է Ռուսաստանը այդ սահմանները, որ դու իր արանքում ես լինելու։ Այդ դեպքում դու Չինաստանի արանքում ես, մի քիչ եկում ես Չինաստանն է։ Եվ բալանսը վերելա վերում է խաղաղության, այս երեք երկրների բալանսը այս հարավային Կովկասում բալանսի խախտումը վերում է պատերազմին։ Դա հաստում ես բալանսը պետք։ Ու մենք բալանսի խախտում ենք, դա մարա մեր պատերազմություն։ Կամ բալանսը խախտվել է Ռուսաստանի կողմ, դրա մարա մեր պատերազմություն։ Դե մենք ուրիշ բալանս չունենք, մենք Իրանի հետ հարաբերություններ չունենք, այդպես ոնց Ռուսաստանի հետ, Թուրքիայի հետ ընդհանրապես հարաբերություններ չունենք։ Ինչ բալանսի մասին է խոսքը։ Ցա Ռուսաստանն է որոշում, այ ճիշտ է, բալանսի խախտում է, որը վերում է պատերազմի։ Այստեղ համաձայն եմ։ Քաղաքագիտական օրենք է։ Բալանսի խախտումը բերելու է Թուրքիայի առաջ գալուն եւ բերելու է Իրանի հետ պատերազմին, որի գույցան խնդիր է։ Այդ պատերազմի գոտի լինելու է մեր տարածքում։ Պատմականորեն միշտ այդպես եղել, Երևանի շուրջն եղել Իրան-Թուրքիա հիմնական պատերազմները։ Եվ այս բալանսի խախտումը, եթե մի երկիր այստեղից հեռանում է, Հայաստանը իմացեք արդեն գոյություն չունենալու։ Ահ, բալանս հեռանալու է իմաստով, այսինքն Ռուսաստանը ներկա լինի, հա, ոստեղ բալանս, բան ամեն ինչ տեղը, որ Հայաստան ինչ որ մտնի։ Այ, ագենտուրայի կարապի երկն է սա։ Թուլա։ Ախր Արամ Աբրահամյանը նույնիսկ ասաց, գնալու են մեկը, որտեղ այդ կազմալիցվելու է, նեղելու է այդ իմպերիան։ Ախտեն նեղելա։ Ու գուցե նաև Վրաստանը։ Եվ մենք պետք է հասկանանք, որ երրորդ խաղացողների համար այստեղ կյանքի խնդիրներ գոյություն չունեն, կենսական շահեր չկան։ Այդ երեք բոլոր այս երեք երկրներից մյուս երկրները այս ամիջոց է ինչ-որ խառնելու վիճակ, ինչ-որ պահի տակ ինչ-որ շահ ունենալու համար։ Բալանսի խախտումը այս երեք երկրների միջև մեր գոյության խնդիրն է։ Մենք դա պետք է շատ լավ հասկանանք։ Դե խախտվել է։ Խախտվել է եղա։ Այսինքն այստեղ Հայաստան գոյություն չունի։ Իրանց բալանսն է կարևոր, Թուրքիայի Ռուսաստանի իրը։ Հայաստանը գործուն չի, կապ չունի ստեղ, ոչ էլ Վրաստանը։ Չկա տես երկիր, ոչ էլ Ադրբեջանը։ Տես երկիր գոյություն չունի։ Հա՞։ Մենք պետք է այսպես Ռուսաստանի բալանսը պահենք ընդդեմ Իրանի ու Թուրքիայի, ոչտեղ պատերազմ չլինի։ Տխուրա, պարոն Դանելյան, շատ շատ թույլ է, չի կարելի այսքան բացահայտ վարկաբեկվել ուղակի էլի։ Եղավ պատերազմը։ Հիմա պատերազմը ինչ որ ձևի սառեցվելա, հաջորդ խախտումը բերելու է ավելի լուրջ պատերազմի։ Այդ ինչ խախտումն է եղել, որ բերելա պատերազմի։ Կարո՞ղ Ռուսաստանի կողմ լրիվ անցնելա բերել պատերազմի, որ հաջորդ խախտումը ավելի մեծ պատերազմի գրաբերելու։ Այդ ինչ խախտումն է։ Մի հատ ուղակի դեմը լրագրող չի նստածել, որ Պետրոսի դեմ Պետրոսի տեղը միացավ լրագրողն ու իր կրասն ներողություն, ինչ բալանսի մասն է խոսքը։ Ինչն է խախտվել, որ եղավ պատերազմ։ Հա։ Ինչ եղավ, ասենք, այդ ինչ բալանս պետք է խախտվել, որ Լավրովի պլանը իրականացվեր։
ինչ բալանս պետք է խախտվեր, որ ասենք Ռուսաստանն ու Թուրքիան իրար հետ համատեղ կիսեին Հայաստանը։ Հա, այդ ինչ բալանս է խախտվել։ Ընդհանրապես Հայաստանը ինչ դեր ունի, որ հենց այդ սպառնում եք մեզ ավելի վատ պատերազմով։ Գլոբալ պատերազմի է վերելում։ Դա էս պայն բալանսը կա։ Էս պայն բալանսը խախտված է։ Հիշում եք, երբ որ Աղդամի մոնիտորինգային խումբը ստեղծվեց, չէ՞, այդ Աղդամ, դա ինչ էր նշանակում։ Դա նշանակում է, որ Ռուսաստանը իր ազդեցության տարածքում պաշտոնապես ճանաչեց Թուրքիան որպես իր հետ հավասար խաղացող։ Այսինքն այդ մոնիտորինգային կետը։ Զգում եք մտքի ընթացքը, կարա՞ք մի հատ վերլուծեք։ Եմ այդ բալանսի խախտում էր, թե բալանսիրով կա էր։ Հա՞, Թուրքը, ռուսը բերես Թուրքին նստեց Աղդամում։ Եմ այդ բալանսի վերականգնում էր, թե բալանսի խախտում էր մեր հաշվին, մեզ կոտորելով։ Դա Աղդամը որևէ խնդիր չի լուծում։ Դա Ռուսաստանի դրա ստորագրությունը ճանաչում է, որ Թուրքիայի հետ կիսում է այս ազդեցության գոտին, սա միասնական ազդեցության գոտի է։ Արա, ազդեցության գոտի չի, ինքե ջան, դի մեր երկիրն է։ Կոմալտի ազդեցության գոտի, այդի մեր երկիրն է։ Ու դու եթե դա նորմալ ես համարում, ասում ես բալանսը խախտվեց, թե բալանս անենք մեր հաշվին, ու սա նորմալ է, եթե հանկարծ ուսը գնաց բալանսը խախտվելու, այդ մտքի ծերիստ էր, մյդ հետևի հասկացի ինչ ես ասում։ Այդի բան չի, տարածք չի, այդի մեր երկիրն է։ Եվ երբ Ռուսաստանը եւ Թուրքիան առաջարկեցին 3+3-ը, դա նշանակում է Իրանին էլ հրավիրեցին, Քոշահերը նույնպես հաշվի են առնելու, որովհետեւ Իրանը կարող էր գնա ինչ-որ կոնկրետ քայլերի, հայտնի պատճառներով, որովհետեւ իր ամբողջականության խնդիրը կա։ Հյուսային Ադրբեջանց, այդ հարավային Ադրբեջանի հարցը, սա է ամբողջ խնդիրը։ Այս բալանսի խախտումը վերելու է Հայաստանի վերացմանը եւ հույս դնել այս երեք երկրներից բացի այլ երկրների, որ գալու են, մեզ փրկելու են, մենք ընտրելու ենք արևմտյան արժեքները, որովհետեւ մենք այդպես ենք ուզում նրանք առաջավորել։ Լսեցիք այդ հեգնանքը։ Լսեցիք հեգնանքը, մենք ուզում ենք արևմտյան արժեքներն առաջավորել։ Լսեցիք հեգնանքը։ Հասկացաք ու՞ր եկավ։ Հա՞, ու՞ր եկավ, որ այս տարածքում Ռուսաստանը պետք է մնա վրա։ Ուրիշ երկիր այստեղ չի կարա մտնի։ Էսա հիմնական թեզը, որ սս բերում է, ու լեզը լապասություն է, որ Ռուսաստանի հետ Աղդամում այդ համատեղ այդ կենտրոն դնելը, դա բալանսի վերելն է։ Բալանսի վերելն է։ Այո, մնացածն էլ եվրոպական արժեքները հեգնանքը լսեցի։ Դե հա, սավոկից մնացած ժառանգությունը։ Սավոկից մնացած ժառանգությունն է ուղղակի, ուրիշ բան չես կարա ասես։ Ես Կարապի երկն ասա։ Սա 5-րդ Շարասյան Կարապի երկն է։ Ես հիմա հասկանում եմ Պետրոսին չի այս գոնես մի տեսակին վերել, որովհետև ամեն անգամ ասես վերում է, հակառուսականությունը ավելի է շատանում իր ալիքից հետո։ Բայց ուրիշ բան չես կարա ասես Պետրոս, ով բերանը բացում ես 5-րդ Շարասյունից, սենց է ստացվում։ Հա, այնպես որ մենք հակառուսականություն բոլբոքելով բան չենք անում։ Հետո իրան խոսան, հակառուսականությունը պատրաստվել է։ Դուք չեք ընտրում, մենք չենք ընտրելու։ Կա իրողություններ, եւ այդ իրողություններն են ընտրելու, առանց մեր կամ չենք ընտրում։ Արժեքները, որովհետեւ մենք այդպես ենք ուզում նրանք առաջավորեն։ Դուք չեք ընտրում, մենք չենք ընտրելու։ Կա իրողություններ, եւ այդ իրողություններն են ընտրելու, առանց մեր կամքը հարցնելու։ Հասկացա՞ք։ Մենք ընտրող չենք այդ արժեքները, բան մեզ ովա հարցնում։ Հիշու՞մ եք այն ռեպլիկը, որ ասեցի, սիրած ովա հարցնում։ Այս մենթալիտետն է։ Գիտեմ, պարոն Ստեփանի ձալը, քեզ երբևէ ոչ մի բան չեն հարցրել։ Չեն հարցրել, քո տեղը որոշել են, դու այդ դպրոցի կրողն ես, արվելին դու ճատագողն ու շարնակողն ես։ Ակնհայտ, ու մնացած այդ ինչ որ ժողովրդավարություն մարդու իրավունքն է, կամ դա հեգնանքի եւ անպտուղ բան է։ Հա, Աղդամը ընդամենը տարածքը որտեղ բան է։ Ռուսիկիս էլ ամես։ Թուրքի հետ, ու դա կոմը նորմալ է։ Արուն Դանիելյան, ներողություն եմ խնդրում, բայց գրեթե նույնն եք ասում, ինչ որ ես էի ասում։ Այսինքն, երբ որ Ռուսաստանը Թուրքիային տալիս է որոշակի ինդուլգենցիա եւ ընդունում է, որ այո, ես իմ կեսական վերահսկողության տարածքում դու ունես վերահսկողություն, որովհետեւ թուլացել է եւ այդ նույն, երբ որ ասում եմ, գործարք արվում է, արվեց եւ գինը վճարել էինք պատերազմով արդեն իսկ, և որպեսի ինքը կարողանա Ուկրաինայում հաջորդ պատերազմը սկսի, նաև այս գործակներն էին հարկավոր։ Ռուսաստանին պետք է պատերազմից առաջ ստեղ սկսի, դա ամեն ինչը նորմալ է այս մարդու համար։ Հա, որտե՞ղ թուլացելա, այո, դա էլ կա, ու մենք պետք է վճարենք դրա համար։
Հասկանում եք, ու ասում եմ, սուս նստեք ձեր տեղը Ռուսաստանից այնքան փրկություն չկա։ Այո, դա այնպես է, մենք պետք է մենք քաշկելու վճարենք դրա համար։ Այո, մենք մեր տարածքով պետք է տանք ճանապարհ ռուսին փրկելու համար Թուրքիայի միջոցով, ինքը ավելի ուկրաինացի կոտորի։ Էսա, էսա մեզ համոզում։ Հիմա ուզում ենք մենք դասը, ասա մեր համար նորմալ է։ Տողում եք իր համար ընդունի, ես իմ որոշումն ասել, վաղուց կայացել եմ։ Ճակատ չբացվի եւ ինքը գնա զիջումների մեջ հաշվի իհարկե այո բայց ինչի՞ վայ պատերազմը սկսել իրեն նաեւ տնտեսական բազմաթիվ բաներ էին հարկավոր բայց պարոն բաբան 1 րոպե ես կարծում եմ բալանս լավ բան է բայց ինչի՞ դուք էս բալանսը մեր հաշվին պատերազմ պարտադրում որպես քաղաքակրթական ընտրություն ելի եմ խոսում մարդու անունից եմ խոսում այն քաղաքակրթական ընտրությունը որը պարտադրում է ձեր առաջարկած բալանս ինչ չի բավարարում ես չեմ ուզում ապրել դե ասում դուք վերանաք մյուզիկ դե կվերանան քուրը բայց դուք ուզում եք այդ վերացած կներ լսա վալոդինի խոսքերն է կրկնում դուք կվերանաք մյուզիկ վալոդինը մեկ էլ է դանելյան ստեփան երեք ամենա ֆենտատեմ ամենա առաջադեմ մասը հասարակության վերացնեք այստեղից եւ թողեք մենակ նրանց ովքեր կհամակերպվեն այդ քաղաքակրթական ընտրության հետ Իրան, Թուրքիա, Ռուսաստան։ Հիմա ես հասեմ տալիս, շատ լավ բան ասացիք, հիմա ի՞նչ անենք, պարոն Բաբայան, ապստամենք դրան դեմ, թե՞ չէ։ Թե՞ս լուրս կոտորվենք, թողեն գնանք։ Ես լրիվ համաձայն եմ ձեզ հետ, ճիշտ եք ասում, հիմա առաջարկեք ի՞նչ անենք, ապստամենք դրան դեմ, թույլ չտանք, թե՞ կոտորվենք կամ թողեն գնանք։ Այո, մենք համաձայն չենք այս ընտրության հետ, այդ իրանց այդ իր ասած բալանսի հետ, որի դիմաց մենք պետք է անկերով ճանաչենք։ Հիմա դա թույլ չտալու համար արժի ապստամբել, թե չարժի։ Ես եմ դա որոշում։ Բայց չէ, դուք ասում եք այդպես պետք է։ Ես ասում եմ այդպես է։ Դու չես որոշում, ասում ես դա նորմալ է, թույլացեք եւ հաճույք ստացեք։ Մի էլ դիմադրեք, այտենց է լինելու։ Դուք եք վճարելու դրա համար։ Նենց ես ուզում եք կապ չունի, չէ՞ դու դա ես քարոզում դու։ Դու դրա քարոզիչն ես։ Ո՞նց եմ ասում, 5-րդ շարասուն, ձեր կարապի երկը երկված է։ Ձեր կարապի երկը երկված է ու ես օգնելու եմ որ այդ երկի ամպլիտուդան ռեզոնանսը շատ աննա այսքան հնարավոր է արագ ու շուտ ես ամեն ինչ անելու եմ դա այս գիշերով եմ նստել եմ ձեզ այսպես հատ լսեմ խոսացնեմ ու օգնեմ որ դուք շուտ այդ կարապի երկի այդ այսպես ճիշտ ցանկացած հայ ականջը մտնի ինչքան հնարավոր է այնքան շուտ ցավոք սրտի այդպես չի լինի ես ասում եմ այդպես չի լինի ես դա չեմ ուզում անձամբ Եվ շատ ու շատ մարդիկ, որոնք դա չեն ուտում, եւ ես համոզված եմ, որ այդ մարդիկ կկարողանան փոխել իրենց կյանքը եւ ապրել այն արժեքային համակարգում, որտեղ իրենց մարդ կգան։ Ես էլ դա չեմ ուզում, բայց փաստը։ Չի լինի, եթե չեք ուզում, ուրեմն նույն բանը չեմ ուզում։ Ահա, դե իմաստ ու չեք ուզում, ամեն ինչ կանենք, իմ հետ ամեն ինչ անելու մեջ, Պալոն Բաբայան, ապստամելը մտնում է թե չէ։ Ամեն ինչ անելու մեջ ի՞նչն է մտնում։ Մտնում է ապստամելը, թե՞ չէ։ Վերջո դա պատմության շարժիչ ուժն է եղել։ Դա մարդու իրավունքների գերակա իրավունքն է։ Բնությունից աստուծո ստված։ Շնորհակալություն Շելյեր Սայտոներ, մենք քննարկում ենք։ Լավ, Պետրոս արդեն երական չի, դուք դեռ ինչ եք քննարկում, մենք ինչ որ պետք է լսեցինք, տեսանք։ Ճանաչեք 5-րդ Շարասյանը, ներկայացին հասկացեք, լսեք իր արգումենտները, սա կարևոր է։ Սա ոչ թե նրա համար է, որ մենք հայ-հոյ ենք ինքնահաստատվենք այդ ամեն ինչի վրա, չէ, մենք պետք է իրար ճանաչենք ու տեսնենք ինչ են իրանք բերում մեզ որպես ալտերնատիվա, ինչ են առաջարկում եւ ինչպես են հիմնավորում իրանք առաջարկությունները։ Ո՞նց եմ ասում։ Սենց հատ պինցետով անելու ենք, ցույց ենք տալու եւ ուժեղացնելու ենք այս ռեզոնանսը։ Այս 5-րդ շարասյան կարապի երկի ռեզոնանսը, որտեղ իրաց կարապի երկը արդեն միայն խուլը չի լսում։ Հա, բայց լիքը մարդ կան, հերոյ են ապրում, լսողության խնդիրներ ունեն, հետո լսում չեն հասկանում։ Հա, մեր գործը դա ժամանակից շուտ տեղ հասցնելն է եւ ավելի հնարավոր մաճելի ձևերով։ Ո՞նց եմ կարծում, անպայման տարածեք եւ գրեք ինչ եք մտածում։ Լավ մնացեք։